Բարի ու սիրելի քույրեր իղբարներ ջան, եթե հիշում եք, մենք ասացինք, որ ժամանակ առ ժամանակ կանադառնանք դժվար մեկնաբանի կամ դժվար հասկանալի հարցերին, հիմա մենք հռոմեացիս առաջի գլուխը վերջացրեցինք եւ եկանք երկրորդ գլխին, սակայն մի փոքրիկ անդրադառնանք այս հարցերից մեկին, նախասահմանությանը, որովհետեւ նույնպես կնպաստի, որպեսզի ամբողջական մենք հասկանանք հռոմեացիս ուղղը, որովհետեւ արդեն 9-րդ գլխից մինչեւ 11-րդ գլուխը այդ մասին խոսալու առաքյալ եւ մենք առավել հիմա կփորձենք հիմնական այդ դրույթների վրա եւ անցնենք, որպեսզի հասկանանք։ Տեսեք կարևոր մի բան, տարիների ընթացքում, երբ որ սկսեց զարգանալ արդեն աստվածաբանությունը, աստվածաբանության շրջանակում տարբեր աստվածաների կողմից միշտ այս հարցը, նախասահմանության հարցը վիճաբանության առարկա եղել։ Ինչի՞, որովհետև միշտ հիշենք կարևոր մի բան, որ առաջինը վիճաբանությունները միշտ առաջանում են ոչ բավարար աստվածաշնչյան ուսումնասիրության արդյունքում։ Եվ կարևոր է մենք հասկանանք, բավարար ուսումնասիրությունը ունի մի քանի գործիք։ Այդտեղ կա լեքսիկալոգիական, այսինքն բառերի նշանակության հետ կապված, բառերի նշանակությունը տեքստի մեջ ճիշտ տեսնելը, այդտեղ կա ընդհանուր պատմական կոնտեքստը ճիշտ տեսնել, ինչի մասին է խոսում, կամ ընդհանուր միտքը, ինչ միտք է զարգացնում հեղինակը։ Եվ եթե մենք այս ամենի ամեն մի գործիքը ճիշտ պահպանենք, իհարկե կմոտենանք առավել հեղինակի մտքին։ Խնդիրը սրա մեջ է, որ նախասահմանություն բառը արդեն իսկ իր մեջ պարունակում է հասկացողություն, նախորոք սահմանված կամ առավել աստվածաշնչում մենք տեսնում ենք հայերեն թարգմանության մեջ խորուրդ բառը, որոշում, որոշված, նախորոք աստծո կողմից որոշված կամ աստծո մտածածը կամ մտահղացածը, արդեն ծրագիր աստծո, եւ այս առումով նախորոք աստծո ծրագրած կարելի ասել կամ աստծո որոշած նախորոք։ Այստեղ կարևոր է մենք շեշտենք, որ նախասահմանությունը երբևիցե կապված չի գուշակության հետ, պրագնոզիրված, այսինքն ոչ թե Աստված պարզապես հաշվարկներով տեսնում է, թե ինչ է լինելու եւ հրճակում է, այլ Աստված որոշում է ինչ է լինելու եւ իր որոշածը կայացնում է։ Մենք հիմա նայելու ենք Եսայի մարգարեության որոշ հատվածներ։ Տեսեք կարևոր մի բան, այստեղ պետք է անցնենք վիճաբանության օղակները, որտեղից են առաջ գալի, որովհետեւ նախասահմանության մասին Աստվածաշունչը երկու տեսանկյուն ունի։ Առաջինը, Աստվածաշունչը խոսում է Աստծո ծրագրի մասին կամ նրա մտահղացածի մասին, Աստծո որոշածի մասին, իր ծրագրի, իր արքայության մասին, իսկ Աստված կառուցում է իր արքայությունը, Աստծո արքայությունը, եւ այստեղ կարևոր շեշտը դրված Աստծո փառքի համար։ Աստծո արքայությունը ներկայացնում է Աստծո փառքը, եւ մարդուն, որին Աստված ստեղծեց իր փառքի համար, այդ փառքի մեջ արդեն ով կփառավորի Աստուն եւ նրա շնորհքի գովասանքը կլինի։ Տեսեք կարևոր մի բան, որևէ մեկ շրջանում դիսկուսիան կամ վիճաբանությունը չի գնացել այս սրա շուրջ, որ Աստված կառուցում է իր Աստված կառուցում է իր արքայությունը, առավել երբ որ նախասահմանության նախորոք սահմանված բաժնի մեջ վերաբերվել, այսինքն վերագրվել արդեն մարդու փրկությանը, նախորոք սահմանված վիճաբանությունները առաջացել են այս դաշտում։ Մենք պետք է հիմա առավել կարողանանք տեսնենք սա այս օղակների մեջ, որքանով է նախասահմանությունը իր մեջ ընդգրկում մարդու ազատ կամքը կամ մարդուն որպես ազատ ագետ։ Հիմա սա ենք ուզում տեսնենք։ Իհարկե նաև կանադառնանք այն հարցին, որ Աստված նախորոք սահմանել է նաև իր արքայությունը։ Տեսեք, եթե Աստված նախորոք որոշած չլինի եւ նախորոք սահմանած չլինի, միգուցե Աստծո արքայություն չգա։ Այսինքն մենք պետք է ճիշտ հասկանանք, ինչի մասին է խոսում Աստված։ Շատ կարևոր է իմանանք այս առումը, որ Աստվածաշնչում բավարար արգումենտներ կա եւ իմիջայլոց նախասահմանությունը Աստվածաշնչում այնպիսի մի թեմա չի, որ կարելի է առհամարել։ Նախասահմանությունը մի կարևոր թեմա է, որի մասին առաքյալ օրինակ Հռոմեացիս թղթում 3 գլուխ է նվիրում՝ ընտրությանը, նախասահմանությանը, եւ որը հանդիսանում է մխիթարություն, որը արտադրանք է տալի որոշ շահկապների մեջ։ Այսինքն, եթե մենք նախասահմանությունը որպես դոկտրինա հանենք Աստվածաշնչից, սիստեմատիկ Աստվածաբանությունից, այսինքն Աստվածաշնչում հերքենք, խուսափենք այդ տերմինից եւ այդ տերմինը առհամարենք, մենք ի վերջո մնացած բոլոր սկզբունքները, ինչը վերաբերվում է ընտրությանը, սրբությանը, փրկությանը, կխեղաթուրենք, որովհետև շահկապը մենք փոկում ենք։ Արդյոք Աստված խոսում է փրկության առումով նախասամություն։ Իհարկե խոսում է, եւ այդ առումով խոսում է Հռոմեացի 9-րդ գլխում եւ շատ այլ տեղերում։ Մենք հիմա կնայենք մանավանդ 5-ը տականում առավել, որովհետև նախասահմանությունը առավել քաջալերող կամ մխիթարող այն տարն էր, որտեղ Աստված ցույց է տալի, որ ինքը իր ժողովրդին կվերածնի, իր ժողովրդին, ի վերջո ժողովրդի այդ մնացորդը պիտի մտնի փառքը։ Հիմա եթե մենք հիմա հատված կնայենք, այստեղ Եսայի մարգարեության, երբ որ Եսայի մարգարեն խոսում է գալիք Մեսիայի կամ փրկչի մասին,
միինչև այդ ինքը խոսում է, որ ժողովրդի վիճակը վատ է, եւ ժողովուրդը շատ հաճախ իր մեղքի պատճառով ասո կողմից բարկություն եւ պատիժ է գալի, եւ գիտեք, որ մյուս ազգերը գալի գրավում են։ Եվ հիմա այս օղակներում, երբ որ Արաքյալը փորձում է մխիթարի ժողովրդին այդ չար վիճակի մեջ, խոստանում է Մեսիան։ Եվ տեսեք, այստեղ կարևոր բառեր կա, ինչի եմ ես այս բառերն ասում, որովհետեւ շատ հաճախ մեր նախապաշարման մեջ մենք ունենք արդարության որոշ ձևավորված սկզբունքներ, որը Աստծո հետ կապ չունի։ Երբ որ մենք խոսում ենք արդարության մասին, չպիտի հասկանանք, որ գոյություն մի նիտրալ, մի այնպիսի մի չափանիշ արդարություն, որից օգտվում է Աստված։ Այդպես չի։ Այսինքն մենք ունենք մի կաղապար արդարության, եւ Աստծո գործեր Աստվածաշնչից, ինչ որ կարդում ենք, մտցնում ենք այդ կաղապարի մեջ։ Եթե կմտնի, ուրեմն Աստված արդարավարվե։ Եթե չի մտնում, ասում ենք Աստված չի կարա այսպես լինի, որտեղ արդար չի լինի։ Բայց պետք է մենք հասկանանք, որ այդ արդարության հասկացողությունը նախապաշարումն է մեր։ Աստծո արդարություն հասկացողությունը կապված է Աստծո ծրագրի հետ։ Այնինչ Աստված իր ծրագրի մեջ անում է, նա է կոչված արդար, որտեղ արդարությունը սերտ կապված է Աստծո գերիշխանության հետ։ Տեսեք, մենք ենք նրա ստեղծվածը, մենք ենք նրանից ստեղծված, եւ մենք ենք նրա նպատակների համար, Աստված չի մեր նպատակների համար։ Սա պետք է հասկանանք, սա Աստծո գերիշխանությունն է։ Ես կփորձեմ ավելի մանրամասն, իհարկե, հիմնական դոկտրինաներով անցնենք, որպիսի մեզ օգտակար լինի։ Այս առումով, երբ որ ես ասում եմ, որ մենք ունենք նախորոք ձևավորված արդարության սկզբունք, հասկացողություն մեր նախապաշարման մեջ, Աստված այս առումով, երբ որ խոսում է Եսայի մարգարության 53:54-55 գլուխներում իր ժողովրդին փրկիչ ուղարկելու մասին, ինքն առանձնանում ասում է՝ իմ խորհուրդները, տեսեք տարբերությունը, ձեր խորհուրդները չեն, եւ իմ մտածելակերպը ձեր մտածելակերպը չի, իմ ճանապարհները ձեր ճանապարհները չեն, իմ նպատակները ճանապարհները ձեր նպատակները չեն։ Եվ այստեղ շատ կարևոր է, եւ ինքը ցույց է տալի նաեւ ինչքան հեռու են։ Եկեք առանձնանանք այս հատվածին։ Եսայի մարգարեության 55-րդ գլխի, ես կընթերցեմ 8 համարից, որովհետև իմ խորհուրդները ձեր խորհուրդները չեն, այդ որոշումներն են նշանակում, խորհուրդ բառը։ Իմ խորհուրդները, իմ որոշումները ձեր որոշումները չեն, եւ ձեր ճանապարհները կամ միջոցները հասնելու այդ իմ ճանապարհները չեն, ձեր ճանապարհը իմ ճանապարհը չեն, ասում է Տերը։ Այլ ինչպես որ բարձր է երկինքը երկրից, անսահման մեզ համար, դիեզերքը երկրից։ Այլ ինչպես որ բարձր է երկինքը երկրից, նույնպես էլ բարձր է իմ ճանապարհները ձեր ճանապարհներից, եւ իմ խորհուրդները ձեր խորհուրդներից։ Եվ հետագայում խոսում է իր խոսքի մասին, որ երբ որ Աստված խոսքը ուղարկում է, մեզ կթվա թե այդ խոսքը խոսվեց եւ որևէսը մեկ արդյունք չբերեց, բայց Աստված ասում է, որ ես գիտեմ ինչի եմ ուղարկել իմ խոսքը, եւ ինչի համար որ ուղարկել եմ, նա այդ նպատակը կկատարի եւ կվերադառնա։ Տեսեք, այլ ինչպես հետևից, որովհետև ինչպես որ իջնում է անձրևը եւ ձյունը երկնքից եւ ետ չի դառնում այնտեղ, այլ ոռոքում է երկիրը եւ նրա արգասավորը անում է բողբոջացնում է նրա եւ տալիս է սերբ սերմացանին եւ հաց ուտողին, այնպես էլ պիտի լինի իմ բերանից դուրս եկած խոսքը, նա պիտի պարապ ետ չդառնա։ Չկա որևէ մի բան Աստծո կողմից արած, որ չունենա նպատակ կամ չծառայի Աստծո գեր նպատակներին, Աստծո արքայության, ինչպես ես եւ Աստծո փառքին։ Չկա այդպիսի մի երևույթ, չկա մոլեկուլի մի շարժ երկրի վրա, որ չծառայի Աստծո փառքին։ Չնայած որ մենք շատ անգամ այդ մոլեկուլի շարժի հասկացողությունը չունենք, որտեղ նրա խորհուրդները մեր խորհուրդները չեն, մենք շատ հեռու ենք իրական Աստծո։ Եվ միայն մենք կարող ենք հասկանալ այն, ինչ որ Աստված մեզ իր հայտնության մեջ տալիս է, այն չափանիշի մեջ, որ չափանիշի մեջ, որ Աստված գտա, որ դա մարդուն պետք է։ Որտեղ ամեն ինչ, որ Աստված մեզ տալիս է որպես հայտնություն, իր նպատակներից է, այսինքն այդ հայտնությունը, այդ խոսքը, այդ երևույթի, այդ դոկտրինայի մասին Աստված, որ մեզ հայտնում է, այն անպայման պիտի արտադրանք տա իր նպատակների համար։ Դրա համար սա շատ կարևոր է, երբ որ մենք մերժում ենք նախասահմանություն խորհուրդը, որը որ կարմիր գծով ասում ամբողջ Աստվածաշնչով, այս ժամանակ մենք կխեղաթունենք մնացած բոլոր երևույթները, որոնք շահկապով կապված են նախասահմանության հետ։ Ուրեմն այստեղ մենք տեսանք, որ նաև այս մասին խոսում է Աստված, որ նաև իմ խորհուրդները ձեր խորհուրդները չեն, եւ նաև խոսքը, որ ես ուղարկում եմ, ինչպես ձյունն է գալի եւ իր գործը, նույնպես իմ խոսքը կգա եւ իր գործը կանի։ Այստեղ կարող է, թե դուք կկարդաք ընդհանուր 11 համեց, այնպես էլ պիտի լինի բերանից դուրս եկած խոսքը, նա պիտի պարապ եւ դիետ չդառնա ինձ մոտ, այլ կատարե իմ ուզածը եւ հաջողի նրանում, ինչի համար, որ ես նրան ուղարկեցի։ Այստեղ բառեր կա, որ եթե ուշադիր նայեք, ասում է, չի կարա, որ իմ ասածը կամ իմ ուզածը չստացվի, չի լինի այդպես։ Սա մենք պետք է հասկանանք։ Հիմա նորից եմ ասում, խնդիրը գալիս է այնտեղ, որտեղ
նախասամանությունը արդեն կապվում է մարդու փրկությանը եւ այդ մասին խոսում է։ Հիմա այստեղ է որ մենք ասում ենք կա երկու դաշտ եւ հակառակությունը առաջանում է այս երկու դաշտում։ Որն է առաջինը։ Մարդիկ ասում են նախասահմանություն եւ նախորոք որոշած Աստված եւ ազատ կամք մարդու։ Եվ նրանք հակաբևեռների են վերածում։ Ասում են, եթե գոյություն ունի Աստծո նախորոք որոշածը, ուրեմն մարդը չունի ազատ կամք։ Ռոբոտ է։ Եվ եթե, տեսեք բևեռները, եւ եթե կա մարդու ազատ կամք, ուրեմն գոյություն չունի նախորոք որոշված։ Տեսնում եք, այստեղ է գալիս հակաթեզիսը, որը իրականում հակաթեզիս չի, եւ մենք համարներ կնայենք, որտեղ կտեսնենք ինչպես է միաձուլված մարդու ազատ կամքը։ Իմիջիայլոց հիշեք, երբ որ մենք խոսում ենք մարդու ազատ կամքի մասին, մենք չենք խոսում նիտրալ ընկալման մասին։ Մարդը ազատ կամք ունի իր բնությունից ելնելով։ Եթե մեղքի հակումով մարդու մասին են խոսում ազատ կամք, այդ մարդը ազատ է մեղք գործելու մեջ, այդ մարդը ազատ չի ասո կամքը կատարելու մեջ։ Այստեղ մի փոքրիկ հասկացողություն կա, այս մի քիչ կանադառնամ կամք ընկալմանը եւ նորից կանադառնանք նախասման։ Տեսեք, գոյություն ունի volitio եւ inclinatio։ Ինչ են նշանակում լատիներեն տարբերակներն են, որպեսզի առավել մեզ հասկանանք։ Volitio կամա արտահայտությունն է ին ֆիզիկական մարմնի։ Օրինակ volitio ինչ են նշանակում։ Երբ որ ես ուզում եմ իմ ձեռքը բարձրացնեմ, իմ միտքը, իմ անձը իմ մտքին հրաման է տալի ձեռքի բարձրանալ եւ իմ ձեռքը հնազանդվում է ինձ։ Այսինքն, երբ որ ես իմ ձեռքը բարձրացնում եմ, հրամանը կամ արտահայտության իմ մտքին է գնում։ Եվ այդ հրամանը ես կատարում եմ, ինչի՞, որտեվ սա volitio է, որտեվ իմ ձեռքը ինվալիդ չի, իմ ձեռքը կարողանում է այդ կամքը կատարի։ Այստեղ volitio հասկացողությունը ֆիզիկական, որովհետև մեկ արգելք չունի, որ այն կատարվի կամ այդ կամքը, այդ ցանկությունը ի կատարածվի։ Չկա այստեղ արգելք։ Ես ուզում եմ ձեռքս բարձրացնում եմ, ուզում եմ իջեցնում եմ, բայց իմ ձեռքը ես չեմ կարա բարձրացնեմ այն ժամանակ, երբ որ նույնիսկ ուզենամ, երբ որ այն ինվալիդ լինի, երբ որ այն վնասված է, չի աշխատում մկանները, ուզում եմ, բայց չի բարձրանում։ Կա ինկլինացիա, ասեք volition, եթե վերաբերվում է մարդու արտաքին կամ հարթությանը, ֆիզիկական մարմնի, ֆիզիկական ֆիզիոլոգիական առումով, գոյություն ունի ինկլինացիա, որը վերաբերվում է մարդու ներքին անձին։ Օրինակ, եթե ես մի աղջկա վրա սիրահարվել եմ, եւ ես ինձ ասեմ՝ «Մի սիրի նրան», չի ստացվի իմ մոտ, որտեղ իմ ներսի ինկլինացիա ընկալման մեջ ես ինվալիդ եմ, կամ սիրի քո թշնամուն, ով քո երեխաներին մորթելա, չի ստացվում, ընկալում եք։ Այսինքն, այստեղ եթե volitio հասկացողության մեջ իմ ձեռքին հրաման եմ տալ եւ այն կատարվում է, խթիր չուկա, արգելք չկա, նույնը չեմ կարա ես ասեմ իմ ներսի մարդու մեջ, եթե ես ինձ եմ սիրում ամբողջ սրտով, մտքով, զորությունով եւ ասո պատվիրանա սիրի քո Տեր Աստուն ամբողջ սրտով, մտքով, զորությունով, չի ստացվում, որտեղ կա արգելք, ինչի՞, որտեղ ես ինձ եմ սիրում ամբողջ սրտով, մտքով եւ զորությունով։ Եթե իմ անձը չատեմ, այսինքն եթե չուրանամ ինձ, չեմ կարա ես հետևեմ Քրիստոսին։ Սրանք շատ կարեւոր սկզբունքներ են, ճիշտ է, ես ճիշտ եմ, մի քիչ արագ եմ անդրադառնում, բայց ուզեցա ցույց տամ, որ կա այսպիսի մի բան։ Եվ իմիջիայլոց, կամ արտահայտության մեջ պետք է մենք ընկալենք, որ մեր կամքի ազատությունը կապված է մեր բնությունից։ Օրինակ, եթե կան մեղավոր բնությունով մարդիկ եւ կան վերստին ծնված մարդիկ, նրանք տարբեր են կամ արտահայտության մեջ։ Վերստին ծնվածը ազատված է մեղքի գերությունից, նրա վեկտորը ուղղված է դեպի սրբություն, Քրիստոսին նմանվել։ Վերստին չծնվածը, ով մեղքի գերի է, նրա վեկտորը ուղղված է մեղք գործելու։ Նա չի կարա, նա ազատ չի աստծո կամքը կատարելու մեջ։ Աստծո կամքը կատարելու մեջ ազատ է վերստին ծնվածը, ով նույնիսկ շատ անգամ ընկնում է մեղքի մեջ, բայց կարողություն ունի աստծո կամքը կատարելու, որովհետև մեղքի գերությունից ազատված է։ Իսկ նա, որ դեռ մեղքի գերության մեջ է, ինքը կարող է ունենալ ցանկություն, եթե վերցնեն կրոնավոր անձին, ինչպես հրեաներին առաքյալը հռոմեացիներում շատ անգամ այդ հիպոթետիկ օրինակն է վերում, ասում է՝ ներսի մարդով նայելուց աստծո օրենքին հավանություն եմ տալի, բայց դրսի մեջ կամ չեմ տեսնում այդ օրենքը կատարելու կամ այդ կամքը կատարելու կարողությունը չունեմ, այսինքն ես նայեմ անում ինչ որ չեմ ուզում, առաքյալն ասում հռոմեացի 7-րդ գլխում։ Այստեղ տեսեք կարևոր մի բան, որպեսի մենք հասկանանք, պետք է անկալենք, որ մարդու կամ արտահայտությունը, ամեն դեպքում երբ ասում ենք ազատ կամք, չի կարելի անտեսել մարդու բնությունը։ Եթե մեկը մեղքի գերի է, իր ազատ կամքը ազատ է մեղք գործելու մեջ, ինչ մեղք ուզես կգործի, ազատ, բայց աստծո կամքը կատարելու մեջ ինքը ինվոլիտ է, չի կարա, մինչև Աստված նրան չազատի մեղքի գերությունից։ Հիմա այս առումով ուզում եմ մենք անդրադառնանք արդեն նախասամանության։ Այստեղ մի փոքրիկ մենք մի քիչ շեղվեցինք, անդրադարձանք
մարդու կամքի ազատ կամք հասկացողությանը, որ մենք իմանանք, որ մարդու կամքը նիտրալ չի, այսինքն այն ազատ չի միշտ, եթե որ ասում ենք ազատ կամք, պետք է հասկանանք, որ մեղքի գերի մարդը մեղքի գերի է, ինքը ազատ է մեղք գործելու մեջ, ուրիշ ոչ մի բանի մեջ։ Այս առումով նույնիսկ Հիսուսն ասաց, դուք որ չար եք, ձեր երեխաներին կարողանում եք բարի նվերներ տալ։ Այստեղ չի նշանակում, որ մենք կարողություն ունենք մեր թշնամուներ սիրելու։ Եթե Աստված մեզ չազատի, այսինքն այդ որտեղ որ ինվոլիտ ամեն ներսիանը, չազատի դրանից, այդ երևույթը մեր կյանքում չի կարող լինի, այն կարողություն չունենք այս առումով։ Ուրեմն եկեք անդրադառնանք սրան, շատ հաճախ, ինչպես արդեն ասացի, խնդիր առաջանում այն դաշտում, որտեղ նախսահմանությունը կապված է մարդու փրկության հետ։ Ուրեմն, որպեսզի սա առավել տեսնենք, եկեք անդրադառնանք Եսայի մարգարեության 46-րդ գլխին և տեսնենք, թե ինչ նկատի ունի Աստված, երբ որ ասում է ես նախորոք որոշում կամ նախասահմանություն հասկացողության մեջ։ Եսայի 46:10-11 համարների մեջ տեսեք ինչ է կատում։ 9-րդ համարից հիշեցեք առաջինները եւ հետինից, որովհետեւ ես եմ Աստված եւ ուրիշ չկա Աստված եւ ինձանից ինձպես մեկ ջոկը չկա։ Տեսեք ինչ ասում Աստված։ Հիշեցեք առաջինները ի հետինից։ Սկզբից մինչեւ վերջը հիշեցեք, որովհետեւ ես եմ Աստված եւ ուրիշը չկա Աստված եւ ինձպես մի ջոկը չկա, որ պատմում եմ առաջուց վերջինը, կամ որ ասում եմ սկզբից, թե ինչ ալինելու վերջում, եւ վաղուց այն, որ չի եղած, որ ասում եմ, թե իմ խորհուրդը կամ իմ որոշումը պիտի հաստատվի, եւ անում եմ իմ բոլոր ուզածը։ Նորից, որպեսզի ավելի հասկանանք։ Եվ սա իմիջայլոց, երբ որ Մարգարեն խոսում է, ուշադիր կարաք նայեք, թե ինչ կոնտեքստի մեջ է խոսում, սա այն կոնտեքստն է, որտեղ հրեաների կողմից մերժվում էր նախասահմանության խորհուրդը, եւ այստեղ հրեաները առավել շեշտը դնում էին իրենց մեղքի կամ իրենց կարգավիճակի վրա, սակայն Աստված այստեղ խոսում է ապագայի մասին եւ ասում է, ձեր կարգավիճակից եթե կախված լինի, դուք չի լինի ոչ մի բան, իմ արքայությունը չի գա։ Դրա համար ինքն ասում է, ես որոշել եմ մեկին, իմ մարդուն, ում ես նախորդ որոշել եմ, եւ նա կգա եւ իմ կամքը կկատարի։ Եվ 11 համար առավել խոսալու այդ մասին։ Այստեղ մենք պետք է հասկանանք, որ առավել այս խոսքերը վերաբերվում են ապագային, որ Աստված ցույց է տալի, որ ես նախորդ ասում եմ, ինչ եմ որոշել եւ կատարվելու է այն։ Այսինքն ես նախորդ որոշել եմ եւ ձեզ սկզբից եմ ասում, թե ինչա լինելու վերջում։ Այս խոսքի մասին է խոսքը։ Եվ տեսեք, մի խոսքով պետք է հասկանանք, որ Աստված ոչ թե գուշակում է, ոչ թե պրոգնոզ է անում, այսինքն տեսնում է ինչ ա լինելու եւ ասում է, այլ ինքը որոշում է ինչ ա լինելու։ Եվ որպես ազատ ագենտ մարդու մենք կանադառնանք, մարդու կամք հասկացողությունը օգտագործում է իր նպատակների համար։ Եվ սա ունիվերսալ կերպով է, որ մենք կփորձենք տեսնենք։ Մեկ այլ կարևոր բանի մասին, մենք կանադառնանք Աստծո կամքի երկու կերպին, առաջինը, օրինակ, կա բաներ, որ իրականում Աստված նաև ասում է ինչա լինելու, կարծես թե նա կանխագիտությունով, կանխագիտություն բառը իմիջիալոց չկա, նախասահմանությունն է, այդտեղ բառը օգտագործը, կանխագիտություն բառը առավել նշանակում է կանուխ սիրել, կանուխ մտերիմ հարաբերություն ունենալ։ Չենք հիմա սրա մասին չենք խոսում, սա մեկ այլ բաժին է, որ նախորոք իմացավ, նրանց կանչեց, նրանց փառավորեց, սա այս առավել հրամատիստում մենք այս ամեն ինչին առադառնում ենք ավելի։ Հիմա տեսեք կարևորը որն է, որ կա Աստծո ուղակի որոշում, երբ որ Աստված ասում է գնա եւ այսպես արա, եւ կա պարզապես Աստված օգտագործում է մարդու նաեւ իր չար հակումները, նախանձ, ինչպես Հովսեփի եղբայրների նախանձ Աստված օգտագործեց, եւ այնտեղ մենք կնայենք համարներ եւ բառեր օրիգինալի, որ կտեսնեք, օրինակ բնագրի մեջ այլ նշանակություն ա, շատ անգամ թարգմանիչները դա չեն գրել, փորձել են իրենց իսկ սկզբունքներից ելնելով օգտակար լինեն, հասանելի, բայց շատ բաներ խեղաթում են։ Մենք կանադառնանք սա։ Այստեղ կարևոր բան, կա նաև ուղակի, երբ որ Աստված որոշում է եւ գնա եւ արա, հիմա տեսնում ենք Եսայի մարգարեության մեջ 11 համարը մեկ հեսա տեսնելու 46-ի, որ որոշել է այդ մարդուն, ով պետք է գնա եւ ինչ անի։ Եվ կա, որ օգտագործում է ոչ ուղակի կերպով մարդու ամեն ինչ, ամեն մեկ, եւ նրա եւ նրա կարողությունը, եւ նրա պոտենցիալը, այսինքն վերստին ծնված լինելը, եւ նրա մեղքի մեջ լինելը, այսինքն ամեն ինչը օգտագործում է ոչ ուղակի կերպով։ Այստեղ մենք եթե հիշում ենք ծննդոց գրքում անդրադարձան 23-րդ գլխին Աբիմելեքի առումով, եւ ասացին գոյությունի Աստծո կամք պրիդապրիդիլայուշ, այսինքն որոշող կամք, եւ դապուսկայուշ, թույլ տվող կամք։ Աստված կարա զսպի, բռնի եւ թույլ տա, որ մարդը իր ուզած անի, եւ կարա թույլ տա մարդը իր ուզածը անի։ Սա Աստված օգտագործում է այս երկու կամքը, ուրեմն երկու կամք ուղակի Աստծո որոշող կամքը եւ Աստծո թույլ տվող կամքը օգտագործում Աստված այս երկու կամք հասկացողությունը,
իր ծագնին աստու արքայության եւ իր փառքին հասնելու համար եւ իր փառքը ցույց տալու համար։ Եվ հիմա եկեք նորից անդրադառնանք այս 10-ից 11 համարին։ 9 համարից կարդամ, որպեսզի ավելի հիշեցեք առաջիները եւ հետինից, որովհետեւ ես եմ Աստված եւ ուրիշը չկա Աստված եւ ինձպես մեկ ջոկը չկա, որ պատմում եմ առաջուց վերջինը եւ վաղուց այն, որ չի եղած, որ ասում եմ, թե իմ խորհուրդը պիտի հաստատվի եւ անում եմ իմ բոլոր ուզածը, որ կանչում եմ արևելքից գիշատից թռչունը հերու երկրից իմ խորհուրդի, իմ որոշված մարդին, հերու երկրից իմ որ եւ սա այս պարագայում մենք տեսնում ենք, որ այն վերաբերվում է ավելի Պարսից թագավորին Կիրոսին, որ կանչում եմ արևելքից գիշատիչ թռչունը հերու երկրից իմ խորհրդի մարդին, ես խոսել եմ, ուշադրին այդ բառերը, խոսել եմ նշանակում է ես այն ասել եմ, ես այն արտահայտել եմ, հայտնել եմ, ես խոսել եմ, կատարելու էլ եմ, ես որոշել եմ, անելու էլ եմ, 11 համարը, երբ որ հարցը վերաբերվում է իր խորհրդի կամ իր որոշված մարդու, թե ինչ պիտի անի։ Հետագայում կարակտերն է, ես մոտեցել եմ իմ արդարությունը, նա չի հեռանա եւ իմ փրկությունը չի ուշանալու եւ Սիոնի մեջ փրկություն եմ տալու Իսրայելի համար, որ իմ փառքն է։ Աստված է տալու։ Սա պետք է մենք հասկանանք։ Եթե ես ինչի ասացի, որովհետեւ եթե դուք նայեք Իսրայելի կարգավիճակին, աստու արքայություն չի լինի։ Դրա համար Աստված ասում է, ես որոշել եմ եւ անելու եմ։ Այստեղ պետք է մենք հասկանանք, որքանով է Աստված իր որոշած անում եւ որքանով է մարդու պատասխանատվության դերը այս առումով։ Եթե ինչպես ասենք դիսկուսիայի շրջանում խոսում են, ասում են, եթե Աստված է որոշել նախորդ, այլ մարդը պատասխանատու չի, եւ եթե մարդը ազատ է պատասխանատու, ուրեմն Աստված չի որոշել։ Այս երկու հակաթեզիսները ուզում ենք մենք կարողանանք լուծել։ Ուրեմն տեսեք առաջինը։ Տեսեք գործ առաքելոց 17 հերոս գլխի 26-ից 27 համարներում, տեսեք ինչ ասում առաքյալը։ Եվ նա մեկ արյունից մարդկանց բոլոր ազգերն առավ, որ երկրի բոլոր երեսի վրա բնակվեն որոշված ժամանակներ, այսինքն որոշեց որ ազգը որ ժամանակում, օրինակ ասորիները հիմա չկան որպես ժողովուրդ, որոշած ժամանակներ եւ նրանց բնակության սահմաններ հաստատեց, որ Աստծուն խնդրեն, որ լինի թե խարխապեն նրան եւ գտնեն, թեև ինքը հերու չէ մեր ամեն մեկիցը։ Այստեղ կարծես Աստված ցույց է տալի, որ Աստված ա որոշե ազգերը, Աստված ա որոշե նրանց սահմանները, որպես գեոգրաֆիկ որտեղ նրանք բնակվեն, Աստված ա որոշե այն ժամանակահատվածը, որ ժամանակահատվածի մեջ նրանք բնակվեն։ Այստեղ կարևոր է մենք տեսնենք, որ բոլոր Աստծո որոշածն է։ Երբ որ մենք խոսում ենք նախասամարության մասին, հիմա ես մի քիչ գալիս եմ ընդհանրական, որպեսզի ցույց տամ, որ Աստծո ծրագիրը եւ իր մտածածը, իր որոշած Աստծո արքայությունը անհնար է որ չկատարվի, որովհետեւ Աստված որոշել է եւ այն կատարում է, ինչպես կարդացին 46-ում Եսայի, ասած ես ասել եմ եւ անելու եմ, ես որոշել եմ եւ իրականացնելու եմ։ Հիմա տեսեք խնդիրը, նորից եմ ասում, խնդիրը նա է, թե որքանով է մարդը որպես ագենտ մասնակցում այդ Աստծո նախախնամությանը։ Նախասահմանությունը Աստծո նախորոք ծրագիրն է, նախախնամությունը ինչպես է մարդու միջոցով այդ ծրագիրը իրականացնում, ներմուծում պատմության մեջ։ Այսինքն Աստված նախորոք արդեն Աստված կերտել է պատմությունը, սակայն մենք որպես ազատ ագենտ մարդիկս պատմության մեջ այն իրականացնում ենք։ Հիմա պետք է հասկանանք, որքանով ենք մենք ազատ կամ պատասխանատու այս առումով։ Ողբ Երեմիա 3-րդ գլխի 37-ից 38 համարը նայենք։ Այստեղ կարևոր բան կա, նորից եմ ասում, շատ կարևոր, որ դուք ամեն մի հատված, որ մենք կարդում ենք, դուք տեսնեք կոնտեքստի մեջ, ինչ մտքի այն ծառայը։ Այստեղ հենց սա է, երբ որ տաճարը կործանվեց եւ մարդիկ ասում էին, սա Աստծո հետ կապ չունի, սա մարդիկ են իրենց մեղավորեությունով արեցին, եւ այստեղ ա որ Աստված կարծես չի թողում, որ այդ միտքը զարգանա նրանց մոտ, որ առանց Աստծո հնարավոր է որ մի բան, այսինքն եթե Աստված մի բան թույլ չի տվե, լինի։ Աստված ասում է, այո, ձեր մեղքի պատճառով եկավ պատիժը, բայց սա մի բան է, որ ես եմ թույլ տվել։ Առանց իմ թույլտվության որևէսը մի բան չի կատարվի երկրով։ Եսա 37 համարում, ով է նա, որ ասե եւ կատարվի, որ Տերը չի հրամայել։ Այստեղ հրաման նշանակում է Աստված որոշել եւ իրականացնել։ Հրաման տալ, ասել եւ անել։ Ով է նա, որ ասե եւ կատարվի, որ Տերը չի հրամայել։ Բարձրալի բերանից չեն դուրս գալիս չարիքն ու բարիքը։ Ողբ Երեմիա 3-րդ գլուխ 37-ից 38 համարն է մտերցում։ Ինչ է տրտընջում ապրող մարդը, մարդը իր մեղքի մեջ, ինչ է տրտընջում, այո, քո մեղքի պատճառով, բայց պետք է հասկանանք, որ չի կարա որևէսը մի բանին, ինչ էին ասում, ասում էին Աստված կապ չունի սրա հետ, սա մենք արեցինք, այստեղ Աստված ասում է, այո, դուք արեցիք, բայց ես այն հրամայեցի։
Այստեղ պետք է մենք հասկանանք, հիմա տեսեք խնդիրը սրա մեջ, հա, որ շատ հաճախ, երբ որ այսպես խոսում ենք, մարդկանց մոտ առաջ կգա, բա Աստված միթե մարդու մղումա չարիքի կամ չարությունը, ոչ, Աստված չի մղում մարդուն չարիքի, այլ Աստված օգտագործում է մարդու չարությունը իր նպատակներին հասնելու համար։ Օրինակ, եթե դուք կկարդաք ծննդոցում այն պարագան, եկեք անադառնանք, երբ որ Հովսեփի եղբայրները Հովսեփին վաճառում են, այդտեղ գրված է մարդ, եւ ասում է, եղբայրները մտածեցին չարիք, այսինքն թե եղբայրները եւ նույն բառը օգտագործում, բայց Աստված մտածեց բարիք։ Երկու բառը օգտագործ մտածել։ Թարգմանությունների մեջ մեկ է, չգիտեմ հայերեն նամակը նայեք մեկ է, թե, բայց սինոդալում մեկ անգամ օգտագործված։ Գիտեք ինչ ասում, ասես եթե եղբայրները մտածեցին Հովսեփին չարիք անեն, մատնեն Եգիպտոսի եգիպտացիներին, որպես չարիք մտածեցին մատնելը։ Աստված էլ մտածեց մատնելը որպես բարիք անի, որ ժողովուրդներ սովից պահի։ Այստեղ այսինքն նույն վարկը Մարթը, այսինքն որդիները պատասխանատու են, որտեղ իրանք իրանք հոժար, իրանք նախանձությունից դրտված Հովսեփին մատնեցին։ Աստված իրանք սրտի մեջ նախանձություն չդրեց, նախանձությունը առաջացավ իրանք մեղավոր բնությունից, որտեղ հիշում եք, ասա, ահա երաստեսողը եկավ, եւ երազները դուրս չէր գալի Հովսեփի երազները, որտեղ Հովսեփը այդ երազների մեջ միշտ բարձրանում էր։ Դրա համար ասացին, մեր եղբորը սպանենք, սա իրանք անձնական չարությունն է, բայց Աստված օգտագործեց դա, որպեսզի Հովսեփին ուղարկի Եգիպտոս, որ հետագայում Հովսեփը դառնա Եգիպտոսի փարավոնից երկրորդ մարդ, պահի ամբողջ Իսրայելը, որը 430 տարի պիտի գերի լիներ եւ հետո նրան հաներ Եգիպտոսից։ Տեսեք, սա շատ կարեւոր է, որ մենք հասկանանք, ոնց է Աստված օգտագործում ունիվերսալ կերպով մեր ամեն մեկի, ինչպես ասիք Աբիմելեքին զսպեց, ցույց տվեց, որ մեղ գործի, որտեվ մեղ գործել Աստված չի դնում մարդու մեջ, մարդը ցանկանում է կամ փարավոնի սիրտը խստանալը։ Պատկերացրեք, դուք մեկն եք փարավոն եւ ունեք շատ ժողովուրդ, որ ճորտ է, եւ հիմա ինչ որ մեկը եկել է ձեզ ասում է՝ բաս թող այդ ծառաները, որոնցով դուք փող եք աշխատում, որոնք քո ունեցվածքն են, որոնք քո կամքն են կատարում, ձեր սիրտը կխստանա թե՞ չէ, եթե մեկը ձեզ ասում է՝ թող է ծառան, թող գնա այնքո։ Իհարկե կխստանա, այստեղ երբ որ ասում ենք Աստված խստացրեց, այստեղ պետք է հասկանանք, որ սա նշանակում է, որ Մովսեսի պարագայով, որ Մովսեսն եկավ ասել՝ «Բաս թող ժողովուրդը փարավոնի սիրտը խստացա, որովհետև մեկիդ ունեցվածքը եթե մեկը տանի, ձեր սիրտը կխստանա այդ անձի հանդեպ»։ Ո՞ւր է ստանում, էսի հիմնա։ Սա է խնդիրը, մենք պետք է տեսնենք ինչպես է օգտագործում, եւ առակած գրքում մենք նայենք, որ Աստծո ձեռքերի մեջ է թագավորների սիրտը, որ կողմ ուզի կպտտի, բայց այստեղ պետք հասկանանք, որ այստեղ ռոբոտ հասկացողությունը չի, մարդը ունի իր ներքին մղումները, ներքին ցանկությունը, որը ղեկավարվում է Աստծո կողմից, կամ Աստված օգտագործում է նրանք այդ իր նպատակների համար։ Օրինակ, եթե վերցնենք Հուդան, ով մատնեց Հիսուս Քրիստոսին, եւ Հիսուսը վերջի խոսքերն ասում է, եւ մարդու որդին կգնա, ինչպես նրա մասին գրված է, բայց վայ այն մարդին, որի ձեռքով նա կգնա։ Այսինքն մարդու որդին կմատնեն, որտեղ այդպես գրված, այդպես պիտի ասել, որոշված է, բայց վայ այն մարդուն, այսինքն Հուդան չէր ուզում Հիսուսի մատնել Աստծո կամքը կատարելու համար։ Հուդայի նպատակը Հիսուսին մատնել փող աշխատելն էր։ Դամանիկը պատասխանատու է իր էգոցենտրիզմից բողած ագահության համար, բայց կատարվեց Աստծո կամքը։ Դամար Հիսուսն ասում է, որովհետև մարդու որդին կգնա, ինչպես նրա համար գրված է, բայց վայ այն մարդուն, այսինքն պատասխանատվության մեջ այն մարդ, ով դա կանի։ Դրա համար մենք պետք է հասկանանք, որ Հուդան չէր որոշել Աստծո կամքը։ Հուդան չի կարա կանգնած ու Տեր Աստված, ինչ ես իզ դատում, չէ՞ որ ես քո կամքը կատարեցի, որ մատնվի Հիսուսը։ Ոչ, Հուդան չի ասել, որովհետև Հուդան ուզում էր կատարել իր կամքը, փող աշխատելու կամքը։ Տեսնում եք, սա շատ կարևոր է, որ մենք տեսնենք։ Եվ տեսեք, Գործ Առաքելոց 4-րդ գլխի 25-ից 29 համարում նույնպես էս խորհուրդն ենք տեսնում, որ կո եկեք եւ նրանք, երբ որ լսեցին 24 համարից, միաբանությամբ իրենց ձայները բարձրացրին դեպի Աստված եւ ասացին. «Տեր, դու ես Աստված, որ արիր երկինքը եւ երկիրը, ծովը եւ նրա մեջ բոլոր բնակները, որ կո Դավթի ծառայի բերանով խոսեցիր եւ ասացիր, ինչու համար ազգերը խռովեցին նախորոք»։ Արդեն Քրիստոսի մատնելու մասին Դավթի բերանով խոսեց. «Ինչու համար ազգերը խռովեցին եւ ժողովուրդները ունայն բաներ մտածեցին»։ Սաղմոսած գրքում երկրի թագավորները վեր կացան, երկրի թագավորները ռոբոտի նման վեր կացան, թե մտածելով վեր կացան Քրիստոսի դեմ, հոժար կամքով իրենց ցանկությունն էր Քրիստոսին մատնելը, թե ռոբոտ էին, չէին հասկանում ինչ են անում։ Ուշադիր նայեք, որ քո Դավթի ծառի բերանով խոսեցիր եւ ասեցիր, ինչու համար ազգերը խռովեցին եւ ժողովուրդները ունայն բաներ մտածեցին, ինչու համար,
Երկրի թագավորները վեր կացան եւ իշխանները մեկտեղ հավաքվեցան Տիրոջ դեմ եւ նրա օծյալի դեմ։ Ասում են մարդիկ ցանկացան Քրիստոսի դեմ դուրս գան։ Սա ով արեց Աստված։ Մարդիկ իրենց ցանկությունն է Քրիստոսին հակառակվել։ Եթե մենք հիշում ենք ավետարաններում Փարիսեցիները ինչի հակառակվեցին, որտեղ Քրիստոսը խոսում էր այլ արդարության մասին, Փարիսեցիները խոսում են ինքն արդարության մասին։ Քրիստոսն ասաց, եթե չհավատաք Մեսիային, չեք փրկվի։ Որտեղ 5-րդ գլխում արդեն Մատթեոսում, երբ որ Լեռան քարոզը խոսում է, խոսում է ինքն արդարության մասին, ասում է, եթե ձեր արդարությունը Փարիսեցիների արդարությունը չավելանա, չեք մտի երկրի քերկացուն։ Փարիսեցիների արդարությունը ինքն արդարությունն էր, ամբողջ օրենքը կատարել, տիսական օրեն, 10-րդը տալ, աղոտ կանել, չգիտեմ, բարի գործություններ անել, բայց Քրիստոսին մերժեցին։ Հոժարկանքով էր, թե ռոբոտ է, ինչ էին իմանում իջավ։ Տեսեք, դրա համար ասում եմ, երկրի թագավորները վեր կացան եւ իշխանները մեկտեղ հավաքվեցան Տիրոջ դեմ եւ նրա օծյալի դեմ, որովհետեւ արդար եւ հավաքվեցան քո Սուրբ Որդի Հիսուսի վրա, որին օծեցիր Հերովդեսը եւ Պոնտացի Պիլատոսը հեթանոսների հետ եւ Իսրայելի ժողովրդերի հետ, հետեւից նայեք բառը, որ անեն ինչ որ քո ձեռքը եւ կամքը առաջուց սահմանեց լինելու։ Նրանք հավաքվեցան Քրիստոսի դեմ, որպեսզի կատարեն իրանց Քրիստոսին մահապատժի ենթարկեն։ Եվ ասում են նրանք հավաքվեցան, որ անեն, տեսեք նորից, որովհետև արդար եւ 27 համարը, որովհետև արդար եւ հավաքվեցան քո Սուրբ Որդի Հիսուսի վրա, որին օծեցիր Հերովդեսը եւ Պոնտասի Պիլատոսը, քո Սուրբ Որդի վրա հավաքվեցին, որին օծեցիր Հերովդեսը եւ Պոնտասի Պիլատոսը, հավաքվեցան բոլոր հեթանոսների հետ եւ Իսրայելի ժողովրդի հետ, հակառակվեցին, որ անեն ինչ որ քո ձեռը եւ կամքը առաջուց սահմանեց լինելու։ Տեսնում եք։ Այսինքն մենք ինչ ենք տեսնում, մենք տեսնում ենք մարդու ազատ կամքը, իր կամքից, իր բնությունից եղած չարության ներգործությունը եւ արդեն իսկ Աստծո նախասահմանությունը։ Այսինքն նրանք արեցին այն, ինչ որ Աստված նախորոք սահմանել էր, բայց արեցին իրենց հոժար կամքով։ Սա կարևոր է, որ մենք տեսնենք սերիալս, որպիսի մենք չվերցնենք մի ալտերնատիվ կամ մեր նախապաշարման մեջ եղող մի արդարության սկզբունք եւ Աստուն մցնենք այդ արդարության կաղապարի մեջ, տեսնենք, եթե եղավ, ուրեմն Աստված արդարավարվե, եթե չի մտում, ուրեմն Աստված արդար չի վարվե։ Սա մեր արդարության հասկացողությունն է, որը չի բխում Աստծո գերիշխանությունից եւ որը կապված չի Աստծո արդարության։ Ես մի օրինակ ձեզ բերեմ, որպեսզի առավել հասկանալի։ Եթե խոսում ենք մարդկային արդարությունից, որքանով է արդար, որ ես եմ հանցագործը, ես եմ մարդ սպանը եւ ին փոխարեն, ասենք, խաչիկին են տանում մահապատժի, արդար է։ Եթե արդար չի, ինչի եք համաձայնվել, որ դուք եք մեղավոր եւ ձեր փոխարեն Քրիստոսին խաչեցին։ Ինչի համաձայնվեցիք, չէ՞ որ մարդկորեն դա նույնպես արդար չի, ար մարդկորեն մեր արդարության սկզբունքով արդար է, երբ որ մեղավորը ինքը իր պատիժը կրի, ճիշտ է։ Բայց մենք համաձայնվել ենք, որ Քրիստոսը ինքը պատիժը կրի, դա մարդկային տեսանկյունից արդար է, ոչ, դա աստվածային տեսանկյունից արդար։ Աստվածը այդպես որոշել, որի հետ մենք համաձայնվել ենք, որտեղ մեզ ձեռը տալի։ Բայց որտեղ որ մեզ ձեր չի տա, որ Աստված արդար չի, եթե այդպես վարվի։ Աստված չի նայում մեր արդարության կամ չի չափվում մեր արդարության սկզբունքներից, իհարկե։ Աստծո արդարությունը գալիս է նրա կամքից եւ նրա ծրագրից։ Ինչ որ Աստված ծրագրել եւ կատարում է, նա է համարվում արդարություն։ Որքանով մենք այդ արդարության հետ կհամաձայնենք եւ այն կհասկանանք, կընդունենք, Պողոս Առաքյալն ասում է այդ մասին, երրորդ գլխում ասում է, ով ես դու, ով մարդ։ Տեսեք, Պողոսը չի ասում, բայց Աստված արդար չի։ Պողոսը նույնիսկ ասում է, բայց դու կասես Աստված անիրավ է, եթե այսպես է։ Պողոսն ասում է, ով ես դու, որ Աստուն ասես Աստված անիրավ է։ Աստված իրավունք չունի որոշի փրկության եւ թույլ տա, որպեսզի գնա կործանման։ Այստեղ պետք է հասկանանք, կործանման գնողին Աստված չի ուղարկում, կործանման գնողը ինքը իր մեղավոր կամքով գնում է կործանման, բայց Աստված օգտագործում այն, այսինքն Աստված թույլ է տալի այն։ Մենք պետք է հասկանանք, սա մի բան է, որ ավելի դժվար կլինի գնալ, բայց բացասեն, պատկերացրեք, 10 հոգի վազում են, որպեսի կրակի մեջ մտնեն, եւ Աստված պարտական չի այդ 10 հոգուն պահի, բայց Աստված որոշում այդ 10-ից 4 հոգուն հետ պահի, եւ այն մնացած 6 հոգին վազում են կրակի մեջ եւ այլն։ Հիմա Աստված մեղավոր է, անարդար էր, որ այն 6 հոգին մտան կրակի մեջ, իհարկե ոչ, իրանց հոժար կամքով են գնում։ Աստված պարտական չէ ընդհանրապես այն 4 հոգուն էլ փրկեր, իր ողորմությունով ինքը 4 հոգուն փրկեց, որպեսզի ցույց տա իր Ռոմեացիներին, որ գլխում էս մասի խոսումը, ցույց տա իր ողորմությունը փրկված անոթների վրա եւ իր զորությունը անոթների վրա, որ դատապարտության համար են պատրաստված, կամ որ իրենց պատրաստել են, այդտեղ բնագրի մեջ գրված է, իրենք են իրենց պատրաստել այդ դատապարտության համար։ Եկեք առավել կարևոր բան տեսնենք։
Դանիել 11:36-ում խոսում է Հակաքրիստոսի մասին, այստեղ ուզում նրա կերպարը տեսնենք եւ տեսնենք նաեւ նրա նախասահմանվելը։ 36 համարում Դանիել 11-րդ գլուխ։ Եվ թագավորը իր հաճությամբ պիտի, եթե բառացի բառը գրած է, իր հաճությամբ, իր ցանկությամբ պիտի վարվի։ Իր ցանկությամբ։ Եվ թագավորը իր հաճությամբ պիտի անե, եւ իրեն բարձրացնելու է, մեծացնելու է ամեն աստվածությունից վեր, եւ աստվածների աստծո դեմ ահրելի բաներ է ասելու, եւ պիտի հաջողվի, մինչեւ որ կատարե բարկությունը, որովհետեւ նախասահմանվածը պիտի գործադրվի։ Նորից 36 համարով։ Եվ թագավորը Հակաքրիստոսի մասին է խոսքը, այդ եկող իշխանի թագավորի մասին։ Եվ թագավորը իր հաճությամբ պիտի անե, եւ իր իրեն բարձրացնելու է, մեծացնելու է, իր ցանկությունն ասա, ինքն իրեն աստվածը հարճակելու։ Մեծացնելու է ամեն աստվածությունից վերը, աստվածների աստծո դեմ ահրելի բաներ է ասելու, եւ պիտի հաջողվի, մինչեւ որ կատարե բարկությունը, պիտի հաջողվի նրան, այսինքն աստված թույլ է տալու, որ դա անի, որովհետև նախասահմանվածը պիտի գործադրվի։ Այստեղ նույնպես մենք տեսնում ենք, որ այն ազատ ագենտը, այն ռոբոտ չի, նան աստված չի դնում այդ չարության, նա իր չարությունով վարվում է, բայց կատարում է այն, ինչ որ աստված նախասահմանեց։ Ուստի այստեղ է, որ ես ուզեցա մենք տեսնենք, որ կա բաներ, որ աստված նախորոք որոշումը, դրա համար կա ապրիդիլայուշե վոլյա եւ կա դապուսկայուշե վոլյա, եւ աստվածաշունչը մեզ աստված երկու կամքի մասին է խոսում։ Կա տեղեր, որտեղ աստված թույլ է տալի, որ մարդը իր չարությունը կատարի, կա տեղեր, որ զսպում է, թույլ չի տալիս իր նպատակներից ելնելով, եւ կա տեղ, որ աստված ուղղակի որոշում է, որ այս մարդը գնա եւ այսպես անի։ Սա շատ կարեւոր է, ասելես, դա մար, եթե մենք հաշվի չնստենք աստծո գերիշխանության հետ եւ աստծո ծրագրի նախորոք որոշվածության հետ, միգուցե եթե մեզանից է կախված, այստեղ նախասարմություն չկա, միգուցե աստծո արքայությունը չստացվի, որովհետեւ մեկը չափաշխարի, որտեւ ազատ կամքով է։ Այո, ազատ կամքով է, բայց աստծո ապաշխարած անձը աստծո ներգործությունով է, որ հոժարությունով ապաշխարում է կամ վերստին ծնվում է։ Այսպես չի, որ ինքը ռոբոտի նման է։ Աստված այնպես է ներգործում, որ այս անձը, ով մեղքի հակումն ունի, ազատվում է, այսինքն աստված նրան ազատում է։ Սա մեկ այլ բաժին է, վերստին ծնունդի մեջ մենք խոսացել ենք սա։ Այստեղ մենք խոսում ենք նախասահմանվելու եւ մարդու պատասխանատվության մասին։ Այո, աստված կատարում է իր նախասահմանությունը եւ մարդը պատասխանատու է իր կատարածի համար, որքանով ինքը այդ լծակի մեջ է մտում կամ ինքը այդ ընթացքի մեջ կատարում է աստծո կամքը։ Առակած 16-ում շատ կարակնակ 16-ի 1-ից մինչեւ 9-ը խոսում է հենց այդ մասին։ Մարտինն են սրտի տրամադրությունները, բայց Տերից են լեզվի պատասխանը։ Այստեղ բարեր կա, որ ես ուզում եմ քիչ օրիգինալի բարերին տեսնեք։ Տեսեք, մարտինն են սրտի տրամադրությունները, սրտի մտածելակերպը, սրտի ցանկությունը մարդուց է։ Մղումները մարտինն են, անձնական մարդունն են, բայց Տերից են լեզվի պատասխանը։ Բայց ի վերջո նրա խոսքերը հսկողության տակ են Աստծո։ Ասում է այն, ինչ որ Տերը թույլ է տալիս, ինչ որ Տերը նախասահմանել է։ Այնպես չի, որ մարդը չի ուզում մի բան ասի, բայց ուրիշ բան ասում, ոչ։ Մարդը ասում է այն, ինչ որ ուզում է, մարդինն են սրտի տրամադրությունները, բայց Տերիցն է լեզվի պատասխանը։ Աստված կարող է զսպել, որ նա չարություն չասեր, բայց թույլ տվեց, ինչի կարիք կա։ Այսինքն պետք էր որ ասեր եւ պատժվեր, որտեղ հետագայում Աստված այն օգտագործելու է իր նպատակներ համար, միգուցե այդ մարդու փրկության բերի։ Մենք չգիտենք, սա աստծո ունիվերսալ կերպն է։ Մյուսը, մարդից բոլոր ճանապարհները մաքուր են իր աչքի առաջին, բայց Տերն է հոգիները կշրող։ Այստեղ ոչ ուղակի կերպով ցույց է տալի, որ տիրոջը հասանելի եւ տիրոջ կողմից ղեկավարվում է կամ տիրոջ կողմից չափանիշը տիրոջ կողմից է դրվում, նրա հոգու կշրողն է Տերն։ Այսինքն մարդից բոլոր ճանապարհները մաքուր են, մարդը իր աչքի առաջին բոլոր ճանապարհները համար մաքուր են, ճիշտ է, բայց Տերն է որոշում։ Այստեղ նաեւ որոշ ուղակի ոչ ուղակի կերպով ցույց է տալի, որ Տերը ավելի հսկողություն կամ Տերը գիտի նրա արժեքային համակարգի գործերը կամ չափանիշը։ Գցիր տիրոջ վրա քո գործերը եւ կհաստատվին քո խորհուրդները։ Գցիր տիրոջ վրա, այստեղ ռուսերի մեջ առավել կարեւոր, գցիր տիրոջ վրա քո գործերը, հանձնի տիրոջը ամեն ինչը եւ կհաստատվի քո խորհուրդները։ Եթե Տերը չի ղեկավարում մարդկանց սրտերը, այս երկու կամքի արտահայտությունը չունի, այսինքն տիրոջը հսկողության տակ չի մարդկությունը, ինչպես կարա իմ խորհուրդները հաստատվի։ Հետևի նայեք, Տերն է ստեղծել ամենին նշանակության համար, բայց անբարիշտին էլ չար օրվա համար։ Տերն է ստեղծել, այսինքն ամեն ինչ, որ Տերը ստեղծել է եւ թույլ է տվել, որ այն վերածվի դրան, իր նպատակների մեջ այն օգտագործում է իր գերագույն նպատակի համար։
Տիրոջը զզվելի են ամեն այստեղ տիրոջը զզվելի են ամեն գորոզամիտները անշուշտ որ նրանք անմեղ չեն համարվելու։ Տեսեք, այստեղ կարևոր բան կա 7-ը։ Եթե տիրոջը հաճելի են մարդի ճանապարհները, նաև նրա թշնամիներին կհաշտեստեն նրա հետ։ Եթե տիրոջը հաճելի են նրա ճանապարհները, իր թշնամիներին կհաշտեստեն։ Եթե Աստված չի ղեկավարում մարդկանց սրտերը, ինչպես պիտի հաշտեցնի։ Ես ես պարզապես ես առակ առավել խորն է, եթե նայեք նաև 9-ը, լա մարդի սիրտը խորում է իր ճանապարհը, բայց նրա քայլերը Տերն է հաստատում։ Սրանք բոլորը առավել ցույց են տալի, որ ես մի խոսքով եթե ասեմ, որևէսը մեկ վարկ, մոլեկուլի շարժում, խոսք տիրոջ կողմից անհսկողության տակ չէ։ Եվ հսկվում են, եւ այն օգտագործվում է, ինչպես ասացի, եւ թույլ տվող կամքով, եւ որոշող կամքով օգտագործում է Աստծո գերագույն նպատակների համար։ Դրա համար եւ Աստծո նախասահմանությունն է կատարում, եւ նաեւ մարդը իր բնությունից ելնելով իր կամարտահայտությունն է կատարում։ Եվ սա Աստված օգտագործում է իր նախասահմանածը կատարելու համար։ Գնանք ավելի խորը սկզբունքի, այստեղ կարևոր է մի բան հասկանանք, ինչ ենք մենք անում։ Մի կարևոր սկզբունք։ Մենք, եթե մենք իրականում հաշվի նստենք Աստծո նախասահմանության հետ եւ Աստծո գերիշխանության, որտեւ նախասահմանությունը արտահայտում է Աստծո գերիշխանությունը։ Եթե հաշվի նստենք, ինչ ենք անում, երբ որ հաշվի չենք նստում։ Մենք վերցնում ենք, մեզ դնում ենք դատավորի աթոռին եւ Աստծուն դնում ենք մեղադրյալի աթոռին եւ Աստծուն սկսում ենք մեղադրել։ Բայց այստեղ կարեւոր է հասկանալ, որ իրականում Աստված նստած է դատավորի աթոռին, մենք ենք մեղադրյալի աթոռին։ Եվ շատ անգամ Աստված իր խոսքում նա գործ երկրորդ օրինաց 29:20-ում ասում է, այն ինչ որ հայտնված է ձեզ եւ ձեր որդիների համար եւ այն ինչ որ ծածուկ է վերաբերվում է մեր Տեր Աստծուն։ Մենք չենք կարող ամբողջությամբ հասկանանք Աստծո նախասահմանության խորհուրդը։ Մենք հասկանում ենք այն օղակների մեջ, ինչի մեջ Աստված մեզ հայտնում է։ Եվ ես խոսացի հայտնած արգումենտներից ելնելով, եւ մենք տեսնում ենք, որ այս երկու կամքի արտահայտությունը կա՝ Աստծո թույլ տվող կամքը եւ Աստծո որոշող կամքը։ Մենք չենք կարող խեղաթուրենք նախասահմանություն հասկացողությունը եւ ասենք նախասահմանություն չկա, որովհետեւ մարդը ազատ է։ Մարդը ազատ չի սիրելներս։ Մարդը ազատ չի, մարդը ազատ է այդ բնության օղակներում։ Մեղավոր մարդը ազատ չի Աստծո կամքը կատարելու մեջ։ Մեղավոր մարդը ազատ է մեղք գործելու մեջ եւ Աստված օգտագործում է այն։ Իհարկե շատերին բերում է փրկության եւ օգտագործում է նաեւ նրանց փրկության բնությունը, արդեն վերստին ծնված բնությունը մեղքից ազատված։ Սա այդ պետք է հաշվի նստենք։ Կարևոր մի բան նաեւ, տեսեք Հովսեփի խոսքերը եւ սրանով ամբողջացնենք, մենք հետագայում կունենանք ավելի ռոմեացիի թղթի մեջ ավելի խորը կնայենք։ Ես փորձեցի հիմնային դոկտրինաների վրայով անցնել, որ տեսնենք եւ կա մարդու պատասխանատվությունը եւ կա Աստծո նախասահմանությունը, եւ չի կարելի մեկ դոկտրինա պահպանելու համար մեր սկզբունքներից մերժել իրական կարևոր մի դոկտրինա, որը կարմիր գծով անցնում է Աստվածաշնչում։ Տեսեք, օրինակ, այստեղ եւ նրա եղբայրները ծննդոց 57:18-ից եւ նրա եղբայրները գնացին և նրա առաջին ընկան եւ ասեցին, ահա մենք քո ծառաներն ենք, եւ Հովսեփ ասեց նրանց, մի վախեք, ուրախալի նայեք, տեսեք Հովսեփը ում հույսը ինչի վրա եւ ինչ հասկացողություն ունի Հովսեփը։ Եվ Հովսեփ ասեց նրանց, մի վախեք, միթե ես Աստծո փոխնորդն եմ, ուրախալի նայեք, եւ թեպետ դուք ինձ դեմ չարություն խորհեցիք, տեսնում եք, բայց այս խորհեցիք բառը երկու անգամ օգտագործ, հայերում էլ է մի անգամ գրված, բնագրի մեջ երկու անգամ է։ Եվ նրա եղբայրը եւ Հովսեփն ասեց նրան, մի վախեք, միթե ես Աստծո փոխնորդ եմ, եւ թեպետ դուք ինձ դեմ չարություն խորհեցիք, բայց Աստված այն լավի դարձնել խորհեց։ Տեսակ էստեղ ներողություն երկու անգամ խորհեց, որ աներ այսօրվա եղածի պես, այսինքն որ շատ ժողովուրդ ապրեցներ։ Էստեղ այսպես է դուրս գալիս, որ դուք խորհեցիք ինձ չարություն անել ինձ եգիպտացիներին տալով, Աստված էլ խորհեց, որ ինձ եգիպտացիներին տա բարություն անելու համար, որ շատ ժողովուրդներ ապրեցնի։ Տեսեք, ունիվերսալ կերպ Աստծո։ Նրանք եղբայրները իրենց չարությունը արեցին, բայց Աստված այն օգտագործեց իր նպատակների համար, որպեսզի շատ ժողովուրդ պահի եգիպտացիների մեջ, պահի իսրայելացիների սովից։ Տեր ձեզ օրդի փառքի համար ամեն, մեկ մյուս բաժնի մեջ կանրադառնանք ավելի խորը։ Երբ որ մենք մեր ռոմեացիի թուղթը կանցնենք, կգանք դոկտրինաներով, ավելի խորը կտեսնենք նախասահմանությունը, որտեղ առաքյալը, ես մի փոքրիկ կուզեմ հանրադառնանք սրան, կարևոր երկու ցանկության մասին է խոսում Աստծո։ Տեսեք, 9-րդ գլխում այստեղ առաքյալն ասում է, եւ ինչ, եթե Աստված կամենում էր ցույց տալ բարկությունը եւ հայտնել իր զորությունը, շատ երկարամդությամբ համբերեց բարկության անոթներին, որ կորուստի համար պատրաստված էին, 22 համարը, կամ 21 համարում ասում է, միթե բրուտը իշխանություն չունի հողի վրա,
20 համարում է, բայց դու ով ես մարդ, որ Աստծո դեմ պատասխան ես տալիս, միթե ստեղծողը կասի իր ստեղծողին, թե ինչու այդպես արի ինձ, հետևից նայեք, միթե բրուտը իշխանություն չունի հողի վրա, որ միևնույն զանգվածից չինեն մեկը պատվի անոտ եւ մյուսը անարգության, բայց մենք արդեն ասացինք պատվի եւ անարգության անոտ ինչ խորհուրդով են, անարգության անոտ ինքն է իր անարգության մատն է, ուշադիր նայեք, եւ ինչ եթե Աստված կամենում է ցույց տալ բարկությունը եւ հայտնել իր զորությունը, շատ երկամությամբ համբերեց բարկության անոթներին, որ կորուստի համար պատրաստված էին, բնակելի մեջ իրենք իրենց էին պատրաստել, այդպես է երևում, եւ որ հայտնի ցույց տա իր փառքի մեծությունը ողորմության անոթների վրա, որոնց առաջուց պատրաստեց փառքի համար, որ մեզ էլ կանչեց ոչ միայն հրեաներից, այլ հեթանոսներից, եւ ինչպես գրված գրքերում ասում է, այն որ իմ ժողովուրդը չէ, ինձ ժողովուրդ կկանչեմ, եւ չսիրվածը սիրված, եւ մենք տեսնում ենք, որ հեթանոսներին Աստված բերեց, որ հրեաների համար անհասկանալի էր, իհարկե մտածում են փրկությունը միայն իրանցն է, այստեղ նաև 11-րդ գլխում խոսում անախասահմանության մասին, որ Աստված իր ժողովուրդը դեն չի նետե, այլ մի մնացորդ է պահե, որոնք կդառնան Աստծո, տեսեք կարևոր մի բան այստեղ ասում է, Աստված ունի երկու կարևոր ցանկություն, այս երկու կարևոր ցանկություն մինչև ամեն ինչի ստեղծագործությունը Աստված արտահայտում է, առաքյալ արտահայտում է ասում է երկու ցանկությունը, առաջինը, եւ ինչ եթե Աստված կամենում է ցույց տալ բարկությունը եւ հայտնել իր զորությունը, այսինքն Աստված ունի ցանկություն իր զորությունը հայտնելու, դրա համար կան անոթներ, որոնք բարկության համար են եւ որոնց երկանա շատ երկարությամբ համբերեց, եւ որ հայտի ցույց տա իր փառքի մեծությունը ողորմության առօթեն, այսինքն Աստված ունի երկու ցանկություն կարևոր, հայտելու իր զորությունը եւ իր փառքը, եւ սրա համար կան նախասահմանված, ինչպես ասենք, ազատ ագենտները, իրենց բնությունից ելնելով, եւ նրանք, որոնք իրենց պատրաստեցին անարգության համար, եւ նրանք, որոնց Աստված պատրաստեց իր փառքը ցույց տալու, իր ողորմությունը ցույց տալու բնության համար, դրա ձեզորդ իր փառքի համար, ամեն ես չգիտեմ որքանով կարողացա ամբողջանա, բայց նորից եմ ասում, մենք դեռ կանցնենք հրոմեացիս թղթում ընդհանուր վերլուծությունով, երբ որ հերթական կգանք արդեն, մենք տեսնենք ինչպես է միտքը զարգանում եւ ինչ հատվածներ կա, որ նպաստում է, որ մենք ավելի ճիշտ ճանաչենք Աստծո գերիշխանությունը, որովհետեւ հենց այստեղ առաքյալը մի կարևոր շեշտ ասում 16 համարում, ապա ուրեմն ոչ կամեցողից է եւ ոչ էլ վազողից, այլ Աստվածանից, որ ողորմում է, եվ խոսքը գնում նրա մասին, որ մեր Եսավին ատեցի եւ Հակոբին սիրեցի, եւ ասում է, ուրեմն տեսեք, ասում է, այստեղ Աստծո գործելակերպի հետ է կապված, այն ոչ թե նրանցից, բայց իհարկե Եսավը հոժար կամքով, ինչպես ասենք Հուդան հոժար կամքով մատնեց Քրիստոսին, գնա Հիսուսը գնա այնպես, ինչպես նրա համար գրված է, բայց վայ այն մարդուն, որի ձեռքով կգնա, եւ այստեղ նույն խորհուրդն է, Հուդան ոչ թե Աստծո կամքներ կատարում, այլ իր կամքը, սակայն իրականում կատարեց Աստծո կամքը, որտեղ Քրիստոսը չէր կարա չխաչվեր, Տեր ձեզորդ իր փառքի համար, ամեն։